Սիրելի հետևորդներ, բարիօր։ Այսօր պատրաստելու են և ձեզ ներկայացնեմ սմբոկով շատ համեղ ուտեստ, այն որպես ճաշ և ընթրիք կարող եք մատուցել և վայելել։ Մեզ անհրաժեշտ բաղադրիչներն են սմբոկ, բանջարեղենից վերցրել եմ թարմ պղպեղ, գունավորն եմ վերցրել գեղեցիկ լինելու համար, լոլիկ է անհրաժեշտ, գազար, սող, կանաչիներից սամիտ եմ վերցրել, մի քանի ատամիկ սխտոր, պինդ հալվող պանիր և համեմունքներից աղ, սև կարմիր աղացած պղպեղ և մի փոքր քրքում եմ վերցրել։ Ինչպես նաև մեզ անհրաժեշտ է բուսայուղ։ Ինչ ենք անելու սկզբի համար։ Բանջարեղենները, ուրեմն թարմ պղպեղները մանր կտրատում ենք, գազարը քերիչով անցկացնում ենք, սոխնել ենք մանր կտրատում, իսկ լոլիկի վրա եռացրած ջուր ենք լցնում, որպեսզի կեղևը հանենք, այնուհետև մանրացնենք, սխտորը ճզմելու ենք։ Բանջարեղեններից թարմ պղպեղը լավ մանր կտրատել եմ, քերիչով անցկացրել եմ գազարը, սխտորը ճզմել եմ, հիմա լավ մանրացնում ենք սոխը, այնուհետև կեղևահան արված լոլիկը։ Կարող եք սոխը շատ չմանրացնել, բայց այս տարբերակում այն անհրաժեշտ է, որ մանր լինի, իհարկե։ Այս բոլոր բանջարեղենները տապակելու ենք բուսայուղի մեջ, տապակի մեջ։ Պտղակոթը հեռացնում ենք և մանր կտրատում ենք լոլիկը։ Բանջարեղեններից հերթը հասավ սմբուկին, հիմա սմբուկի հարցերն էլ կլուծենք և կանցնենք առաջ։ Սմբուկի միայն այս երեսի մասը, մի կողմն ենք կեղևը հեռացնում, մյուս կողմը թողնելու ենք, այն ջեռոցի մեջ թեթևակի տապակելու ենք, մի փոքր երեսը կարմրի, արդեն բավարար է։ Ահա, այս մի կողմն ենք միայն թողնում, կեղևը հեռացնում ենք, մյուս կողմը մնում է, և թողնում ենք նաև օջի մասը։ Ինչ ենք անում հիմա։ Ջեռոցը միացնում ենք, որպեսի տաքանա, և սմբուկները 200 աստիճանի տակ ուղարկում ենք ջեռոց։ Հիմա այս կեղևահան մասում բուսայուղ ենք սում սմբուկներին և դնելու ենք ջեռոցում, որպեսի տապակվի թեթևակի։ Այսինքն պետք է, որ սմբուկները փափկեն։ Եվ մի փոքր է այս կեղևահան մասում կարմրի։ Իսկ այս ընթացքում մենք պատրաստում ենք սմբուկների միջուկը։ Տապակը դնում ենք կրակին, բուսայուղ ենք լցնում և սկսում ենք տապակել բանջարեղենը։ Սկզբում սոխը, սխտորի հետ միասին, այնուհետև կավելացնենք մնացած բանջարեղենը։
Ավելացնում ենք պղպեղը և գազանը։ Լավ խառնում ենք, խառնում ենք մի փոքր տապակվի, այնուհետև կավելացնենք մանրացրած լոլիկը։ Ավելացնում ենք լոլիկը, կանաչին, մի փոքր խառնենք, որպեսի բաղադրիչները խառնվեն, այնուհետև համեմելու ենք և 1-2 րոպե տապակվելուց հետո արդեն մեր միջուկը պատրաստ է։ Մի փոքր աղ, սև կարմիր աղացած պղպեղը և քրքումը։ Ու այս բոլորը լավ կխառնենք, կծածկենք կափարիչով, կթողնենք մի 2 րոպե տապակվեն և արդեն պատրաստ կլինի մեր բանջարեղենային միջուկը։ Ահա, սմբուկները բավականաչափ արդեն տապակվել են, քանի որ տապակվելուց առաջ չէինք համեմել ոչ աղով, ոչ պղպեղով, հիմա փոքր կտրվածք ենք անում մեջտեղի մասում, այսպես բացում ենք, հիմա մի փոքր աղ կանենք, սև ու կարմիր պղպեղ ենք լցնում, այնուհետև անցնում ենք հաջորդ փուլին։ Այս մեջտեղի մասը լավ բացում ենք, լցնում ենք մեր բանջարեղենային միջուկը, լավ տեղավորում ենք, որքան որ տեղավորվում է։ Միջուկը լցնելուց հետո վրան քերած պանիրն ենք ավելացնում և ուղարկում ենք ջեռոց։ Ջեռոցի ջերմաստիճան անփոփոխ ենք թողնում, այսինքն 200 աստիճան։ Եվ մի 10-15 րոպեն էլ բավական է, որպեսզի մեր կերակուրն արդեն պատրաստ լինի։ Սիրելիներս, մեր հրաշ կերակուրն արդեն պատրաստ է, աննկարագրելի համ ունի, սա ուղղակի պատրաստել և փորձել է պետք, իսկ մատուցելիս կարելի է վրան մի փոքր կանաչի լցնել, պատրաստեք, վայելեք, սպասում եմ ձեր մեկնաբանություններին, իսկ տեսանյութը դիտելուց հետո անպայման բաժանորդագրվեք իմ ալիքին, սեղմելով զանգակը կոճակը, որպիսի առաջինը տեղեկացված լինեք համեղ ու հետաքրքիր բաղադրատոմսերիս։ Սեսություն, մինչ նոր տեսահոլովակ։